Sinaki Tsayutsu. Այսօր են հայցյան անժամանցելի իրավունքները պաշտպանելու, մեր հիշողությանը տեր կանգնելու, ցեղասպանության զոհերի հիշատակը հարգելու, այլևս երբեք նոր ցեղասպանություն և հայրենազրկում թույլ չտալու համար։ Շուրջ 25 տարի է, ապրիլի 23-ին, դաշտակցության, ուսանողական և երիտասարդական միությունները կազմակերպում են պայքարի խորհրդանիշ ջահերով երթը։ Կային տարիներ, որ սա միայն երիտասարդների երթն էր, որին միանում էին մեր հազարավոր հայրենակիցներ։ Այժմ այն վերիմաստավորվել և դարձել է համազգային պայքարի և միասնականության երթ։ Սիրելի հայրենակիցներ, վերջին տարիներով ջահերով երթին մասնակցում ենք ոչ սովորական հույզերով ու ապրումներով։ 20 թվականի պատերազմը, Արցախի մեծագույն մասի հազդումը թշնամուն, մեր հազարավոր հայրենակիցների նահատակությունը և երկրի առջև կանգնած ներկա մարտահրավերները արմատապես փոխել են իրավիճակը։ Հայոց ցեղասպանությունից 108 տարի անց հայ իշխանությունը, կատարելով թուրք-ադրբեջանական նախապայմանները, ցանկանում է հրաժարվել մեր համահայկական պայքարից։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման և իրավունքների պաշտպանության սահմանադրական իր հանձնառությունից։ Հրաժարվում է Արցախից ու հայրենիքի դարպասները բացելով թշնամու առաջ խաղաղության անվան տակ ժողովրդին տանում է նոր ցեղասպանության։ Բայց արդյոք մեր հազարամյակների պատմության մեջ բազմաթիվ պարտություններ և հաղթանակներ տեսած ազգը կարող է այսպիսի մրցավանջի մեջ հայտնվել։ Արդյոք ծանր պարտությունից, ցեղասպանության մոխիրներից հառնած, ընդհանրեն 3 տարի անց փառավոր հաղթանակներ կերտած, պետականություն վերականգնած ազգը կարող է այսքան հուսալեպվել և ընկճվել։ Թեկուզ ամոթալի, թեկուզ պարտադրված, թեկուզ կազմակերպած ու ստորացուցիչ պարտությունից։ Պատասխանը միանշանակ է. ոչ, ոչ, որովհետև անգամ ամենածանր պայլին մեզ հաջողվել է պահպանել մեր երազանքը։ Արաքս գետն անցնող հայ գաղթականը պահպանել է պետություն ունենալու երազանքը։ Տունը այրված, երեխաներին կորցրած մայրը իր հետ ամեն գնով փրկել է հայկական մայծանները, երազելով մի օր դրանք նորից հայ սերունդներ են կրթելու։ Աշխարհի տարբեր անկյուններում ցեղասպանությունից մազապուրց եղած հայերը պահպանել են իրենց լեզուն, կրոնը, մշակույթը, երազելով մի օր վերադառնալ հայրենիք։ Ուրեմն հայկական երազանքի պահպանումը, հայկական պետություն ունենալու կանքը դարեր շարունակ ապրեցրել է մեր ազգը, ստիպել հաղթահարել բոլոր դժվարությունները։ Ինչ է կատարվում այսօր, մեզանից փորձում են խլել այդ երազանքը։ Մեզ ստիպում են հրաժարվել հայկական հարցից, հայկական պահանջատիրությունից, մեր անցյալից, որպիսի գողանան մեր ապագան։ Մեզ բաժանում են նախկինների նորերի, սևերի սպիտակների, հայաստանցիների, ղարաբաղցիների, տեղացիների և սփյուռքահայերի, որպիսի ավարտին հասցնեն հայ ժողովրդի ոչնչացման այս հրեշավոր ծրագիրը։ Մեզ հեռացնում են մեր արմատներից, հարձակվում են մեր ինքնության հիմքերի վրա, մեր եկեղեցու վրա, որպիսի զրկեն մեզ ուժի աղբյուրից։
եւ դա անում են պարզ պատճառով, որովհետեւ Թուրքիայի ծրագրերում ոչինչ չի փոխվել։ Եւ դա անում են այս շենքում նստած դավաճանի թերկապատակ սրիկա Նիկոլ Փաշինյանի մասնակցությամբ եւ նրա ձեռքով։ Ինչ կարող ենք մենք հակադրել թշնամական այս ծրագրին։ Այս հարցին պատասխանում է մեր պատմությունը։ Այս հարցին պատասխանում են մեր հայրենիքի համար նահատակված մեր հերոսները։ Այս հարցին պատասխանում է 130 օր շրջափակման մեջ գտնվող Արցախը։ Եվ այդ պատասխանը մեկն է՝ դիմադրություն եւ պայքար։ Ցեղասպանության կամ հերոսական պաշտպանության մեջ է։ Մեր ընտրությունը ըստերկացման կամ արժանապատիվ կյանքի մեջ է։ Մեր ընտրությունը կյանքի կամ մահվան միջև է։ Հետևաբար մենք այլ ընտրություն չունենք։ Մենք պետք է ընտրենք ինքնապաշտպանության, պայքարի եւ արժանապատիվ կյանքի ճանապարհը։ Սիրելի այնակիցներ, մեր ժողովուրդը նույն ժողովուրդն է, ով հաղթեց Սարդարապատում եւ վերականգնեց իր պետականությունը։ Մեր ժողովուրդը նույն ժողովուրդն է, որի զավակները պատժեցին հայոց ցեղասպանության կազմակերպիչներին։ Մեր ժողովուրդը Արցախյան առաջին պատերազմում հաղթած Ապրիլյան պատերազմում հշտամուն արժանապատվորեն դիմագրաված ժողովուրդն է։ Ուրեմն, ապրելու, հշտամուն դիմագրավելու մեր որոշումը միանգամայն իրատեսական է։ Ուրեմն, ստում են և դավաճանեն բոլոր նրանք, ովքեր պնդում են, մենք թշնամուն դիմագրավելու հնարավորություն չունենք եւ պետք է հաստնվենք։ Տարբեր կայսրություններ, բռնակալներ, շատ ավելի հզոր թշնամիներ պայքարել են Արարատի ստորոտում իր տունը կառուցող հայ ժողովրդի դեմ։ Գուցե ինչ-որ պահ նրանց թվացել է, որ կարողացել են ծնկի բերել մեզ։ Բայց հիմա մենք կանգնած ենք մեր հողում, կանգնած ենք թշնամական հարվածներին դիմագրավող մեր պետության մայրաքաղաքի հրապարակում։ Գտնվում ենք շրջափակման մեջ, բայց կանգուն ենք։ Դիմում եմ Արցախի հանրապետության մեր հայրենակիցներին։ Սիրելի հայրենակիցներ, ներողություն եմ խնդրում յուրաքանչյուրիցդ, որ դեռ մեր և ձեր ճակատագիրը որոշում են այս թքահպատակ դավաճանները։ Մեր վճռական ներկայությունը այստեղ պայքարի մեջ զինվորագրումը դեռևս բավարար չէ, բայց ապացույցն է, որ դուք մենակ չեք։ Մայր հայրենիքը ձեռքերը չի լվացել Արցախից։ Մենք միասին ենք, մեկ բրունց և մեկ ուժ։ Սիրելի այնակիցներ, մենք ոչ միայն կարող ենք, այլ պարտավոր ենք շրջելու մեր պատմության այս սև էջը։ Մենք դա պարտական ենք մեր նահատակներին, մեր հերոսներին, մեր վրիժարուներին, բայց նաև մեր զավակներին և ապագա սերունդներին։ Պետք է կրկնեմ այս հարթակից այն, ինչ ասել եմ նախորդ տարի այս օրերին։
կլինենք համարձակ, միասնական, ըմբոստ, չենք խուսափի պատասխանատվության ստանձնելուց, մեզ կհիշեն որպես պատմության անիվը շրջած, հաջորդ սերունդներին ապրելու, արարելու հայրենիք փոխանակած սերունդ. Եթե ոչ, Վախտոտի խարանը բոլորի շիրիմների վրա լինելու է, անխտիր. Հանդուրժելու եք տման ճակատագիրը, ոչ, ուրեմն պայքար, ուրեմն չընկերկենք և չվախենանք թշտոմ ու թվականակից. Ամեն ինչ վերջացած չէ, սիրելի հայրենակիցներ, գլխավոր կռիվը դեռ առջևում է. Չնահանջենք մեր արդար պայքարից, համախմբենք, մի կողմ դնենք ուսակցական, քաղաքական, անձնական հարցերը, համախմբենք և դուրս վռնդենք մեր երկրից, ներքին դշնամիներին և արտաքին դշնամուն։ Այստեղ է մեր վերածննդի և փրկության ջահը և հույսը։ Պայքար, պայքար հանուն սրբադասված մեր նահատակների, հանուն Հայաստանի, հանուն Արցախի, հանուն հայկական նոր զարթոնքի։